Շոշե ինտենսիվ քրակոցներըն արցակվել հայկական դիրքերի ուղությամբ Շախմատի դես գիշերին օկուպացված Շուշից բավականին ինտենսիվ տևողությամբ գրակոցներն արձակվել դեպի հայկական ստորաբաժանումների դիրքերը։ Այս մասին 24 Newsy Head զրույցում նշեց Արցախի խորհրդարանի արթարություն խմբակցության падգամավոր Մետաքսե Հակոբյանը։ «Գրակոցներն ես լսել եմ գիշերը մոտավորապես ժամը 22:00-ի կողմերը եւ շարունակվել է մինչեւ գիշերվա 2:00-ից 3:00-ն»։ Սակայն բնակիչները շատերը նշում են, որ գրակոցների ձայներ լսել են եղել ոչ գիշեր, այլ Հավարություն չեր կարող լինել, քանի որ գրակոչների ձայնը շատ երկար է լսվել։ Գրակոչները լսել են հիմնականում դեպի Մխիթ Հարաշենի ուղությամբ, բայց հստակ չեմ կարող ասել։ Մերտունը Ստեփանակերտի այնպեսի հատվածում է, որ Շուշիում ինչ շարժ լինում է, մենք լսում ենք։ Այնքան իր բնակեցված թաղամասը եւ բնակիչների գրակոչները լսել լսելիս մտահոգված ինձ ընդդիմում։ են Նոեմբերի 9-ից հետո Եզակի օրեր կարելի է հիշել, որ գրակոչներ չեն եղել, սակայն վերջին շրջանում ադրբեջանական կողմը ավելի է լգտյացել եւ տարբեր տեսակի զինատես կում եւ մի այն օթ էին գրակում հիմա այլ զինատեսակներն օգտագործում եւ այլ ուղություններով նշetzt պատգամավորը մետաքսե հակոբյանը փոխանցեց որ վերջին օրերին շուշիում ակտիվացել են զբոսեր շրջիկների այցերը շատերն են գալիս այն օկուպացված քաղաք բնակվելու նպատակով նրա խոսքով շուշիից հնչող գրակոչները հավանաբար պայմանավորված են ադրբեջանցիների հաղթանակով եւ քանի որ զինվորներն էլ քաղաքի մեջ են գտնվում Կցանկանալի հերատվամիջոցներն անդրադառնան ինչով է զբաղված Արցախի նախագահը, եթե նա անզոր է ոչինչ չի կարողանալ, ինչու՞ չի հեռանում միթե այսքանից հետո գումար աշխատելն իր համար կարևոր է։ Այսօր Ստեփանակերտը հիմնականում ջրաձրկված է, իսկ վերջին մի քանի օրը հոսանքազերկումներան լինում։ Մեր խմբակցությունը հոսանքազերկումների վերաբերյալ առանցքատ ԱԺ-յում այդ հարցը բարձրացնում է, պարզված որ հոսանքի հետ կապված խնդիրներ կան, իսկ ճյուղն իրենց ասելով երաշտի արդյունք է։ Հոսանք որ այդպես է բայց ես չեմ հիշում որ որևէ տարի այդպեսի դեպք եղած լինի չնայած որ առաջին տարին չի որ Արցախում երաշտ է եղել հոսանքի զերկումները ազդում են նաև քաղաքացիների վրա նրանք սկսում են խոչապի մատնել Ստեփանակերտը ամենախիթ բնակեցված բնակավայրն է գրեթարցախի քեսը ստեփանակերտում է ապրում գյուղերում եւս հոսանքի եւ ջրի խնդիրը մեծանում է հավելեց նա մետաքսե հակոբյանի կարծիքով ադրբեջանցիների ակտիվությունը վերջին շրջանում պայմանավորված է քաղաղության պայմանագրի կնքման հետ այդ կերպ փորձում են ճ Հողն նախապատրաստվում որ սեպտեմբերին խաղաղության պայմանագրի ստորագրման ողջարկը տեսնում ենք ադրբեջանական կողմից հնչող հայտարարություններ իսկ հայկական կողմը լռում է միայն ոպուլիստական հայտարարություններ են հնչում եւ վերջ հավանաբար սեպտեմբերին կրկին ճնշումներ կլինեն 44 օրյա պատերազմի փոքր տեսակը շոուի ձևով կիրականացվի ինչը հայկական իշխանությունները սովոր են անելու որպեսի խաղաղության պայմանագիրը կնքվի եզրափակյացնա Այս փաստաթղթին 99 թվականին Հայաստանի Հանրապետությունը կողմ ա քավարկել։ Դե հիմա եկեք դնենք շարքի մեջ։ Լեռնային Ղարաբաղին դուրս էց թողուն բանակցային գործընթացից։ Իհարկե դա նորմալ է, որ միջազգային համայնություն ազատագրված տարածքները համարում է օկուպացված, գնում Ստամբուլում կողմես քավարկում Եվրոպայի անվտանգության խարտիայի Որտեղ էս բարベルությունը ունի առանցքային նշանակություն ու հետո ի՞նչ ես ուզում։ Ինչա տեղի ունեցել հեղափոխությունից հետո։ Հեղափոխությունից հետո տեղի ա ունեցել մի բարձ բան։ Մենք որ ասենենք նույն կետից չենք սկսելու, որնա նույն կետը, երբ որ Սերսարքսյանը ասում էր որ անընդունելի են Ադրբեջանի հուսալավատեսության տեղչի թողում եւ անընդունելի են բանի Ադրբեջանի ակնկալիքները։ Հետո էլ ասում եմ որ ըստեղիությամ պատերազմի մե, մենք պետք է գնային գայենք ասենք դե պատերազմը պետքա կանխել ուրեմն գնանք այդ անընդունելի պայմանները ընդունենք, հա? Ժորժա լավ եկեք ի վերջո խոստովանենք։ Մենք հուսադ կռիվ ենք տվել այդ ամեն ինչի դեմ։ Ոսահատ կը რივենք տเวล այդ ամեն ինչին։ Չենք անձնվել, կը რივենք տเวล։ Եվ ուզում եմ ասել, այսօր գա այդ կռիվը։ Մենքն են չի կաբինետներում փակված են այդ կռիվը տเวล։ Ես որ ասում եմ, ես չեմ ասում, մեկ կարա ինձ բացատրի, ի՞նչ 1000 ներողություն է, էլի։ Ասենք դա նորմալ է, երբ որ քաղաքական նպատակահարมารությամբ ես ասացի, որ զոհերի թիվը 4 500 զոհ մենք չունենք։ আর ամենևին եւս 71 կարա բացատրի, այդ դա նորմալ է, որ ասում են, այ 5000 զոհ տարավ կոտորեց, 7000 մարդ տարավ կոտորեց։ Այդ պատերազմը ի՞նչ ընտանիքի կողքով չի անցել։ Իմ ворթին եղելա արաշնագծում այնտեղում որտեղ մենք տվել ենք ամենամեծ թվով զոհերը իմ ворթու հետ այսպես կող կողքի իրանք մարմիններով իրար կպած մարդ եղ է եղել զոհվելա որևէ մեկը չեր կարող որոշել որ պետքա զոհվողը լինի ինքը եւ ոչ թե այդ մարդ ու անուն ազգանունը դա ստուգելի փաստա այո մենք հուսահատ կը რივենք տվեք կներեք արտահայտությանս ըմպիսի նույնպիսի հուսահատ կը რივենք տվեք ինչ-որս էլ կը რივ հայ ժողովրդը ժամանակին տվելա ավարայերի դաշտում սարդարապա ու տասնյակ այդպիսի օրինակներ որովհետև մենք համարել ենք որ որպէս ազգ որպէս պետություն որպէս ժողովուրդ պետքա պայքարենք մեր իրավունքների համար չենք հանձնել մենք Ե... Բանակցային ամբողջ գործընթացը եղելնա մեր ազգային եւ պետական շահերից նահանջի գործոն։ Բայց ինչ պիտի անենք։ Պիտի ասենք, հա, Լեռնային Ղարաբաղի բնակչությունը դե եկեք հաշվենք։ Իվերչո Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի բնակչություն, ադրբեջանցի բնակչությունը ինչքանա։ Գնացեք թող բացատրեն, ինչա, երեք ասել այս մարտը, նախորդ օրը, Լեռնային Ղարաբաղի բնակչություն։ Դուք լսել եք էս երբևէ ասեմ Լեռնային Ղարաբաղի բնակչություն։ Ես ասել եմ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը Ինչ տարբերություն որ ժողովուրդը սուբյեկտ է, саհմանադրական, որին պատկանում է իշխանությունը։ Որը ձևավորել է իր իշխանությունը, բնակչությունը ո՞նն է։ Եմ մի հատ էլ նամակ եմ գրում, ասում եմ, դե գիտեք եկեք նայեք էլի, մի հատ հասկանան կադրբեջանցիներ ինչ կան են։ Բայց Լեռնային Ղարաբաղի ասում շուշիի հרץ երբեք չկննարկվել, բոլոր ասում են ոչ ոչ չի կննարկվել։ Ասում աղի խոսքը ում են ասում, բայց Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակչությունը цаրերի տակ էր ապրելու։ Աвтоների մեջ էր քնելու։ Ցավոք, պարոն Պուտինը այլևս չի ուզում լսել ինձ։ Ռուսաստանը կարծես թքած ունի Ալիևի հայտարարությունը։ Բարեկամներ, ինչպես գիտեք, Ադրբեջանի Բրնապետ Ալիևը օրերս բավականին սուր և վտանգավոր հարցաշրույց է տվել։ Նախ շատ կարճի շեցնենք, որ CNN Turk-ին տված հարցաշրույցում Բաքվի քառավարիչ Իլհամ Ալիևը հայտարարել է, թե Երակոմ հայտարության կետերի մեծ մասն իրականացվել է, բայց կան вороժ баց հարցեր։ Մեր սպասումները Ռուսաստանից Երակոմ հայտարության բոլոր կետերի կատարումն է, քանի որ Երակոմ հայտարությունը ստորագրել են Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարները, և կետերի մեծ մասն արդեն իրականացվել է, բայ Ռուսաստանը որպես Ադրբեջանի հարևան եւ Հայաստանի մերձավոր դաշնակից այս ռեժիոնում հատուկ դեր է խաղում դա բնական է Մենք հույս ունենք, որ հետ այսօ նույնպես Ռուսաստանը գործադրելու է բոլոր ջանքերը ռեգիոնի անվտանգության եւ Ամուր խաղաղության ապահովման համար։ Միևնույն ժամանակ մենք սպասում ենք, որ Ռուսաստանը չզինի Հայաստանին։ Մենք Ռուսաստանին հայտնել ենք այդ հարցը։ Դա մեզան հังց տանում է ասել Ալիևը՝ «Բարեկամներ պետք է հাতուկուշադրություն դարձնենք այն հանգամանքին, որ Ալիևը Ռուսաստանի մասին խոսելիս ցալիս է Հարեւան բնութագրում եւ ոչ ավելին»։ Ժամանակին նույն Ալիևը հաճախ էր կրկնում, որ Ռուսաստանը Ադրբ Բայց Ալիևը տեսնելով, որ օրերս ՌԴ Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն դաշույն հանձնել Հայաստանի իր գործընկերоችը, որպես զինելու խորհրդանիշ, սա բնականաբար շատ ցաներ է ընդունվել Ադրբեջանում։ Ռուսաստանը բնակ որոշ ադրբեջանցիներ արդենիս խոսում են ՌԴ-ի եւ Ադրբեջանի խորացող վատ հարաբերությունների մասին եւ նշում, որ լավ կլիներ Ալիևը վեր կենար եւ խոստոմաներ ասելով, որ Պուտինը ալիևից չի ուզում լսել ինձ, Ռուսաստանը թքած ունի Ադրբեջանի վրա։